Parun varchevits te hert a dis bare bin. Kenak man kapart es nay. Am 20 ani. Vaka decembrie. Kapan hota kokchan hay bolor playoffs. Et dejas. Ote medlium gnatsm verchum korzetsin vor ընդհանրապես օթափման համար չի չէ բոլոր ընկերները մտել որ չի եղել մենք գնացել։ Հա արդեն ըստ էության համարը պատրաստի վիճակ։ Քանի երեխա ունենք այստեղ այս պահին հերթագրված հերթում սпасում բայց 260 խնդրում։ Կընդունեք 260։ Իսկ ասեք նախինում քանի խմբով եք աշխատել։ 8 խմբով ենք աշխատել, հիմա 8 խմբով կշարունակվի։ Բայց քանի երեխա ունեք։ Չափանշին համապատասխան էլի։ Նախինում ինչքան էլ 260։ Այո, յուրաքանչյուր խմբով։ Իսկ 260-ը իր առավելագույն հնարավորությունն է։ Չնայած այն պայմաններով ավելի հնարավորություն չէ։ Մասիվին ավելի մեծ է, հա? Մասիվինը մի խումբ ավելացում է։ Տեղել ունենք առաջապես որ 4 խումբ է ավելացում։ Տեղել ունենք որ 6 մտածումն է ավելացում։ Հիմնական խնդիրները առաջացրել են առաջապես դա է կապված որ շատ ու շատ մանկապարտեզներ ու բարմեններ, հա? Եվ դեպի մենք հիմա մտածում ենք պետք է բանալ հետ մանկապարտեզները եւ վերադարձել համակին։ Այնտեղ որտեղ տարածքը շենքը հնարավոր չի վերադարձնել, համապատասխան հնարավոր կարծում։ Իսկ մանկապարտեզներում ուրիշ ընկերություն է պատրաստում ճաշը գալիս, թե հետ մանկապարտեզները։ Մենք տեղում ենք պատրաստում։ Իսկ խոհարար եք ընդունում մոհագատները։ Մենք outsource սովորում։ Եվ փորձը մեզ կասի, որ արմերակողը պետք է շարունակի։ Լաչ փորձը։ Լաչ փորձը։ Մապա կասի։ Դե, հա, պետք է բարձր մոդելներ փորձարկեն, այս որ ներառության բաց ճիշտ մոդելը որ Շատ լավ, դե հաջողություններ եք։ Լավ, հաջողություններ, ճանաչեցի։